Հեսա կասեմ, հեսա կասեմ։ Հա ուր եք տանում, ասեք տենան։ Տղեկ, մի հատ ասեք իմանանք ուր եք տանում։ Այլ ինչ, մենք կողմից մարդ նստի։ Ընկեր, ուր եք տանում, հասկացա, որ բաժին։ Նոր-նոր։ Ներողություն, միայն Արթուր Չախոյանին եք ձերբակալում, թե նաև թաղապետին, որը ծեծկռտուքի մասնակից էր։ Դուք ով եք, ներողություն։ Պարոն ավագ լեյտենանտ։ Ինչի, գնակով։ Մինչև վերջ գնալու։ Եվ ակնհայտորեն, ակնհայտորեն Վարչական կներկայանաք ոսկի շղթայի ոստիկան, կներկայանաք, դուք ով եք, եւ դուք զանգեր եք ստանում ու միանգամից բերման ենթարկեցիք։ Նոր-նոր ինչն եք, ձեր անուն ազգանունը։ Դուք ասուլիս եք Դիմեք մեր տալիս, լրատվակը մի բրդի։ Չենք բրդում, քայլում ենք եւ դուք զանգ ստացաք, որից հետո անմիջապես անհարկի բերման եք ենթարկվում։ Բան ասուլիսի չեն ենթարկվում։ Ներկայացեք։ Չեմ ուզում, չեմ ցանկանում ձեր հարցերի պատասխանում, հարգելի լրագրող, մի խոչընդոտ։ Դուք ինչն ենք խոչընդոտում, դու կարող ես խոչընդոտել։ Լրագրողներ, լսեք, մի խանգարեք մեր աշխատանքը։ Ինչ աշխատանք եմ խանգարում, այսինքն Հիմա ենթարկել մարդուն, ով տեղի բնակիչ է։ Տղեկ, արեք ասեմ հիմա գնում եք այդ բանին, մյուս կողմին ձերբակալում տանում եք բաժին, բարձրացած, մյուս կողմին։ Թաղապետը նկատի ունեք։ Ով մասնակից է, ով մասնակից է եղել էս։ Արսեն։ Հիմա թողեք, խնդրում եմ, էլի թողեք, ես իմ գործը անում եմ։ Հեռու, բաժնի պետի տեղակալն եմ նոր։ Շատ լավ է, ուրախ եմ։ Ես Սուզին եմ Բաբեյան, ներկայացրեք խնդրում եմ, որպեսզի մենք մի քիչ ավելի աշխատանքային շփվենք։ Զգացմունքային բաներ մի արեք, ես ասում եմ ձեզ։ Որովհետև որ զանգ եք ստանում բերման եք ենթարկում, դուք պարտավոր եք ասել ինչի հիման վրա բերման եք ենթարկում։ Ինչի հիման վրա եք։ Սա հետապնդում չի, սա աշխատանք է, բարի եղեք, բացատրություն տվեք։ Կներեք, ձեզ ինչպես դիմենք։ Ես պարոն ոստիկան, բայց ազգանուն ունեմ ենթադրաբար։ Ձեր աստիճանով ասեք, գուցե այդպես դիմենք։ Ասեք, մեկ բան, էլի, հա։ Մեզ էս կարևոր չի։